Սահմանադրական կարգ խախտած վարչախումբ, ինչպես է համարձակում Սահմանադրություն փոխել նախ կոնտեքստում ուզեն իրավական գնահատական տալ, և երկրորդ, ինչ ռիսկեր եք դուք հայտնաբերել, որով հայտարարությամբ հանդես եկաք։ Նախ առաջարկեցին իրապես Սերժ Սարգսյանը չպետք է լիներ այն անձը, կամ իր կուսակցությունը, կամ իր քաղաքական ուժը, կամ ինքը որպես նախաձեռնող, որ պետք է սկսեր Սահմանդրական փոփոխությունների ուղղությամբ աշխատանքը, որովհետև հիմա այսօր էլ որ քննարկվում է, այնպիսի տպավորություն է, որ գործող Սահմանադրությունը հիմնական մեղավորն է։ Ես չեմ ասում, որ գործող Սահմանադրությունը թերություններ չունի, միանշանակ շատ լուրջ թերություններ կան, բայց խնդիրը կայանում է նրանում, որ նույն այդ գործող Սահմանադրության բոլոր հոդվածները, անխտիր բոլոր հոդվածները անխղճորեն ոտնահարվել են, և մենք որևիցե կամք, ցանկություն, զգտում, որպեսզի չխախտվեն ընդհակառակը օրենսդրական փոփոխություններով կարգավորեն Սահմանադրական նորմերի իրականացումը, հա, ապահովել դրանց իրականացում, չենք տեսել, և մասնավորապես ընտրությունների ժամանակ քվեարկության արդյունքների կեղծիքը, կեղծումը, ընտրական պրոցեսների ժամանակ ճնշումները, դրանք ընդհանրապես Սահմանադրության հետ որևիցե կապ չունեն, և Սահմանադրությունը մեղավոր չի, որ իշխանությունը ավանդաբար և համակարգված և անընդհատ կեղծում է ընտրության արդյունքները, և չի ապահովում ազատ և արդար ընտրություններ, և այդ տեսակետից հարց, իսկ կարող է նման պայմաններում նույն քաղաքական ուժը կամ նույն Սերժ Սարգսյանը երաշխավորի, որ ենթադրենք 2017 թվականի պարլամենտական ընտրություններում խախտումներ չեն լինելու, կամ ենթադրենք այս նոր փոփոխված Սահմանադրությամբ երաշխավորվելու է ազատ և արդար ընտրություններ, իհարկե ոչ, և այդ տեսակետից ես գտնում եմ, որ այո, պետք է փոփոխություններ կատարվի, բայց ոչ Սերժ Սարգսյանի կողմից, այլ պետք է առնվազն առաջիկա, ուրեմն ազգային ժողովի և նախագահական ընտրությունները, հա, կատ իրականացվեին, ապահովեր դրանց ազատ և արդար իրականացումը, և հստակ քաղաքական ծրագիր ներկայացրել, որ այդ ընտրություններից հետո նախաձեռնվում է ազատ և արդար ընտրությունների անցկացման պարագայում, արդեն այդ հանգամանքում լեգիտիմ իշխանության ձևավորման պարագայում նոր ուրեմն իրականացվել Սահմանադրական փոփոխություններ, այլապես իրապես տեղին է, որ մենք ունենք այն մտահոգությունը, որ կայուն մեծամասնության ինստիտուտի ներդրման միջոցով երաշխավորվում է հանրապետական խմբակցության, կուսակցության, այդ քաղաքական ուժի իշխանության շարունակականությունը, ոչ թե վերարտադրությունը, այլ որպես իշխող քաղաքական ուժի նրա իշխանության շարունակականությունն է ապահովում, որի պարագայում այս փոփոխություններով երրորդ հինգերորդի միջոցով բոլոր պետական մարմինների ձևավորման մեջ որոշիչ և միակ դերը ունենալու է հանրապետական խմբակցությունը, այսինքն ունենալու ենք փաստացի մի կուսակցական համակարգ։ Երկրորդ հարցը վերաբերվում է հետևյալին, դուք արդեն նշեցիք, որ Սահմանադրությունը ներկայիս գործող Սահմանադրությունը առանձնապես չի էլ խանգարում, որպիսի օրինակ արդարադատություն իրականացվի իսկային դատեն, կամ Գյումրիում արդարադատություն իրականացվի թեկուզ Բերմեկովի գործով, շատ ակնհայտ գործեր կան, որոնք որ հենց բխում են մարդու իրավունքների, արժեքների, և մարդը որպես գերագույն արժեք, վարչագույն արժեք դիտարկում։ Եվ ոչ մի բան չէր խանգարում, որ 2008 թվականի մարտի 1-ին առնվազն 10 հոգու սպանության փաստով քրեական գործը բացահայտվեր, այսինքն քրեական գործը շարունակվեր և պատասխանատուները բացահայտվեին, և ոչ մի բան չէր խանգարում, որ հենց Սերժ Սարգսյանը ինքը անձամբ գնար ցուցում կտար, որպես այն ժամանակ գործող վարչապետ և նախագահի թեկնածու, և ոչ մի բան չէր խանգարում, որ հատուկ քնչական ծառայությունը, որի պետը հենց նույն Սերժ Սարգսյանը պետին փոխեց, Շահենյանը, իրականացներ օբյեկտիվ բազմակողմյան և լրիվ քննություն, և այդտեղ Սահմանադրությունը բացարձակապես որևիցե մեղք չունի գործող Սահմանադրությունը, այսինքն ակնհայտ է, որ այս
ամբողջ Հայաստանի հանրապետության դեմ եւ քաղաքացիների դեմ այդ պետական հանցագործությունը, որը իրականացրեց 2008 թվականի մարտի 1-ին, մինչ օրս նույն անձի կողմից չի բացահայտված, իրավական գնահատական չի տրված։ Այդ մարդը չի մեղանչել, որ ինքը մասնակից է եղել իշխանության բռնի զավթմանը, սահմանադրական կարգի ուժով զավթմանը։ Եվ հիմա հանդես է գալիս որպես անձ, որը ինքնակամ իբր թե սահմանափակում է իր իշխանությունը, դաղակի անհետեցություն է։ Եվ գործող սահմանադրության որևէ նորմ չի խոչընդոտել թե Լիսկայի, թե Նեմեզրուբոյի, թե Գագիկ Խաչատրյանի, որին պետական եկամուտների կոմիտեի նախագահից հեշտությամբ ուրեմն տեղափոխում են ֆինանսների նախարար, ընդ որում պետական եկամուտներն են հետը տեղափոխելով եւ ֆինանսների նախարարության կազմում ընդգրկելով։ Սա չի, եւ որ խոսվում է, որ գիտեք, մեր մոտ կան քաղաքական ճգնաժամներ եւ դրանց մեղավորը հանդիսանում է գործող սահմանադրության թերությունները, սա ուղղակի անհետեցություն է, կեղծիք է, որովհետեւ ոչ թե սահմանադրությունն է մեղավոր այդ քաղաքական ճգնաժամների համար, այլ հենց կեղծիքներն են մեղավոր, օրենքի գերակայության սկզբունքի չափահովելն է հիմնական, եւ որի պատասխանատուն իշխանությունն է։ Իդեպ ես ասեմ, որ երբ որ խոսք է գնում եմ դատական իշխանության անկախության մասին, ես ձեզ վստահեցնում եմ, դատական օրենսգրքի մակարդակում փոփոխությունների արդյունքով կարելի է ուղղակի վերացնել նախագահի կողմից դատական իշխանության նկատմամբ վերահսկողության ինստիտուտը։ Մենք չենք տեսնում, որ քաղաքական կամք կա, որտեղ դատավորների պիտանության ցուցակը, դատավորների առաջխաղացման ցուցակը, դատավորների նշանակման այդ ամբողջ ինստիտուտները կարգավորվում են ոչ թե սահմանադրությամբ, այլ դատական օրենսգրքով։ Եվ հանրապետական խմբակցությունը, եթե այդքան մտահոգված էր դատական իշխանության անկախության ապահովմամբ, ապա դատական օրենսգրքի իմ նշված այդ ընդհացակարգերի փոփոխման միջոցով կարող էր ապահովել դատական իշխանության ինքնակառավարումը, որպեսզի արդարադատության խորհուրդը վճռորոշ դեր ունենա դատական իշխանության ձևավորման մեջ, եւ ոչ թե Բաղրամյան 26-ը։ Որպես իրավապաշտպան եւ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ինչպիսի մեթոդ եք պատկերացնում լծակ, որով կարելի է կանխարգել այդ գործընթացը, եւ ինչ հարակվեն հարակվեի ժամանակ, արդյոք այդ ռեսուրս Հայաստանում ընդրակերտիկներ իրականացնող վարչախմբի գործնեությունը կասեցնելու համար այս պարագայում, եւ հնարավոր է արդյոք 4000 հոգի ունենալ ընդրանք տեղամասում եւ երաշխիքներ ունենալ այն մասով, որ մենք չենք ունենա վերջական կերտված։ Ուրեմն ես ձեզ հստակ նշեմ, որ 2008 թվականի փետրվարի 19-ին ոչ թե 4000, այլ առնվազն 400,000 մարդ էր դուրս եկել, եթե ոչ ավել, հա, հանրահավաքներին, ընտրությունների ժամանակ եւ այլն, եւ տեսանք, որ քաղաքացիների դեմ, որոնք ընդվզում էին ընտրության արդյունքների, քվեարկության արդյունքների կեղծման դեմ, կիրառվեց զինված ուժ։ Կա երաշխիք, որ Սերժ Սարգսյանը այս հանրակրվեի ժամանակ չի կիրառի ուժ։ Չկա, որովհետև նույնց են կրկնում, իր նախագահության օրոք և նախագահության սկզբից և այդ բոլոր այն հանցագործությունները, որ կատարվել են, դրանք մնացել են, դրանց կատարողները մնացել են անպատիժ, իսկ անպատժելիությունը հանդիսանում է երաշխիքը նոր հանցագործությունների։ Եվ այդ տեսակետից ես այդքան վստահ չեմ, որ 4000 հոգու մասին է խոսքը։ Մենք ցավոք սրտի ունենք այդ մարտահրավերը, որ հանրությունը ինքը, հա, պետք է իրապես նախաձեռնությունը վերցնի երկրում, եւ ոչ թե որ եսի քաղաքական ուժ, որովհետեւ այն քաղաքական ուժերը, որոնք ոչ են ասում, նրանք ըստ էության ուզում են, որ իրենց ներկայացուցիչը լինի նախագահի պաշտոնում, ոչ թե իրապես սահմանադրական փոփոխությունները կատարվեն ելնելով ժողովրդավարական արժեքների ապահովման տեսակետից, այլ ուղղակի իշխանությունը իրենք վերցնեն։ Եվ սա է հիմնականում մարտահրավերը հանրության, եւ այս առումով իհարկե մենք պետք է հասկանանք, որ դեկտեմբերի 6-ը վերջը չի։ Դեկտեմբերի 6-ը դա ընդհանրապես քաղաքական միջոցառում է, ինչպես արդեն նշեցինք, իշխանության հանրապետական կուսակցության իշխանության շարունակականության ապահովման համար։ Բայց մենք ունենք բավական շատ այլ լուրջ խնդիրներ իրապես ազդել այս process-ի վրա։ Իսկ ինչպես կարգավորությունը կօգնակցի պատմությունը։ Դե մենք պետք է շարունակական անընդհատ, ուրեմն այդ քաղաքացիների
թե իրազեկում, թե իրավունքների պաշտպանություն, թե նախաձեռնողականության, սա ոչ մեկը ոչ Վենետիկի հանձնաժողովը, ոչ Եվրոպայի խորհուրդը, ոչ մեկը չեն գալու մեր փոխարեն այստեղ այդ երկիրը ստեղծել։ Նույն Ամերիկայի Միացյալ Նահանգների, նույն Եվրոպական երկրները ժամանակին չեն ունեցել ոչ միավորված ազգերի կազմակերպություն, չեն ունեցել ոչ Եվրոպայի խորհուրդ, ոչ ունեցել են Եվրոպական միություն, երբ որ իրենց մոտ ձևավորել են ժողովրդավարական հաստատություններ և համակարգեր։ Առհասարակ տեսնում եք արդյոք Սահմանադրական փոփոխությունների պարտադրում Հայաստանին կամ հայաստանյան գործող վարչախումբի միջազգային կառույցների կողմից որևէ նման հայտարարություն։ Ես կարող եմ ասել, որ իհարկե Վենետիկի հանձնաժողովի նախագահի վերջի ելույթը ինքը որոշակի երևի թե մեր մոտ առաջացնում է բացասական, հա, ընդվզում կամ եւ այլն, բայց իրապես Վենետիկի հանձնաժողովը շատ հստակ մեսիջներ է տվել եւ հստակ մոտեցումներ, որ չի կարող Սահմանադրական փոփոխությունները համարվել լեգիտիմ, եթե չկա փոխադարձ վստահության մթնոլորտը։ Իսկ Հայաստանում իրապես փոխադարձ վստահություն եւ ընդհանրապես Սահմանադրական փոփոխությունների գործընթացի նկատմամբ վստահությունը բացակայում է։ Եվ դա ներկայացնել 104 պատգամավորի կողմ քվեարկելու փաստով, դրանով որպես կոնսենսուս կամ որպես վստահություն, հա, վստահությունը հիմնավորող փաստարկ, դա ընդամենը անհեթեթություն է, որովհետև նույն ազգային ժողովի պարլամենտական, ուրեմն այդ պարլամենտի ընտրությունները ոչ եղել են ոչ ազատ, ոչ արդար։